ընկալում է ոչ միայն անհատներին, ոչ միայն տարբեր երկրներից եկած մարդկանց, այլև խմբեր։ Մենք երկեր, որ դրամատրությունդ ու հումորդ միանգամից բարձրանում է։ Իհարկե, ձեզ զարմացնելը շատ դժվար է հումորային առումով, բայց այնքան համոզված ենք, որ դուք կընկալեք այս խմբի ստեղծագործական ողջ պոտենցիալը եւ նրա պոտենցիալը խոսքերում նայեք, աղջի, աղջի, այ աղջի։ Արի ծախի կանաչի։ Կարծեմ, ինչ որ այդպիսի մի բան, բայց կարևորը որ մնանանք լավն են, համով են, հոտով են, ինչպես եւ գյումրեցիները։ Եւ կոչվում են Project N։ Project N-ի երեք տղաները հենց հիմա տարածում են հումորային երգ Գյումրիում։ Ինչ ոչինչ